Վերաքնիչ քրեական դատարանն այսօր սկսեց անցյալ տարվա մայիսին նոյեմբերյանի զորամասում սպանված շարքային զինծառայող Լյուկ Ստեփանյանի գործով դատավարությունը։ Հուլիսի 4-ին Իջևանի դատարանը 20-ամյա շարքային Դավիթ Խաչատրյանին դատապարտել էր 17 տարվա ազատազրկման Լյուկ Ստեփանյանին սպանելու մեղադրանքով։ Ըստ մեղադրանքի 2013-ի մայիսի 15-ին Դավիթ Խաչատրյանը վիճաբանել է պահակախմբում ընդգրկված շարքային Լյուկ Ստեփանյանի հետ, ապօրինաբար դիտավորությամբ կյանքի ձրկելու նպատակով շատերի կյանքի համար վտանգավոր եղանակով կրակել է Լյուկ Ստեփանյանի ուղությամբ սպանել նրան, իսկ շարքային Հրաչյա Սարգսյանը գլխի շրջանում ստացել է հրազենային մարմնական վնասվածք։ Անբաստանյալ Դավիթ Խաչատրյանն իրեն մեղավոր չի ճանաչել և ցուցմունք տվել այն մասին, որ առաջադրված մեղադրանքում մեղավոր չճանաչելը չի նշանակում, որ Լյուկսի մահվան և Հրաչի ստացած մարմնական վնասվածքի մեջ ինքը մեղք չունի, սակայն առաջինացյալի դատարանը ըստ դատավճրի Խաչատրյանի ցուցմունքներն արժանահավ հավատ չի համարել։ Անբաստանյալը հիմա վերաքննիչից խնդրում է բեկանել Տավուշի մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավճիռը և քրեական գործն ուղարկել համապատասխան ստորադաս դատարան նոր քննության կամ նրա նկատմամբ նշանակել նվազագույն պատիժ։ Անբաստանյալ Դավիթ Խաչատրյանի պաշտպանը հիշեցրեց Լյուկ Ստեփանյանի դիակը Երևան տեղափոխելու պաշտպանության նախարարի հայտարարությունների առնչությամբ տեղի ունեցածը և հայտարարեց, թե այդ իրավիճակում պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի հայտարարությունն է հիմք դարձել քնչական մարմինների համար։ Եվ պաշտպանության նախարարը այդ պահին դուրս գալով ներկայ մարտական իրավիճակը հայտարարում է, որ այո, նախնական տեղեկությունները տեղի ունեցել են դիմավոր կրակոց սպանությունը։ Եվ սա բավարար է հարգելի դատարան, որպեսզի պաշտպանության նախարարի ներկայացած տակ գտնվող քնչական ծառայությունը ամեն հնարավոր և անհնարին քայլ ձեռնարկի, որպեսզի հաստատի պաշտպանության նախարարի այս խոսքը, որ միտունավոր կարակոսը։ Փաստաբանն այս խոսքերն ասաց փորձելով հիմնավորել, որ առաջինացյալի դատավճիռը 17 տարվա ազատազրկման վերաբերյալ անհիմն է։ Դուժող Լյուկ Ստեփանյանի իրավահաջորդի ներկայացուցիչ փաստաբան Արմեն Սարգսյանն ազատության հարցին ի պատասխան անհիմն որակեց մեղադրվող կողմի բողոքը։ Դուժող կողմի դիրքորոշումը այն է, որ դատարանը կայացրել է օրինական հիմնավորված պատճառաբանված դատավճիռ։ Բոլոր դեպքում դուժող կողմին դա էլ չի բավարարել, դա իմ կարծիքը չէ, դա դուժող կողմի կարծիքն է, այսինքն դուժողի իրավաճորդի, նրանց առազատների, համագյուղացիների։ Իդեպ այսօրվա դատական նիստին մասնակցում էր նաև այս գործող դուժող Հրաչյա Սարգսյանը, նա առաջինացյալի դատարանում ցուցմունք տալու հնարավորություն չի ունեցել, վիրավորվելուց հետո առողջական լուրջ խնդիրներ ուներ, սակայն դատարանն այսօր հարմար չգտավ լսել դուժողին, թեև վերջինը զգուշացրել էր, որ հաջորդ նիստերին վատառողջ լինելու պատճառով հավանաբար չի կարողանա ներկայանալ դատարան։ Հաջորդ դատական նիստը նշանակվեց սեպտեմբերի 22-ին։